Անցյալ տարվա հոկտեմբերի 5-ին հերթական նստաշրջանի սկզբում ես դիմեցի ձեզ առաջարկելով ազգային ժողովի նախագահի լիազորությամբ հրավիրել ազգային ժողովի լսումներ ԵԽԽՎ-ում ստեղծված վտանգի դեմն առնելու նպատակով։ Դուք հրաժարվեցիք դա անել։ Ժամանակին արտակարգ քայլեր չձեռնարկելու եւ արտաքին սխալ քաղաքականության հետևանքով ԵԽԽՎ-ում ընդունվեց մի բանաձև, որում առաջին անգամ Ղարաբաղյան հակամարտության ընթացքում Ղարաբաղը դիտարկվում է որպես Հայաստանի կողմից Ադրբեջանի օկուպացված տարածք եւ Հայաստանը մեղադրվում է այդ օկուպացիայի հետևանքով առաջացած հումանիտար աղետի մեջ, որպես լուծում առաջարկելով Հայաստանի զինված ուժերի անհապաղ դուրսբերումը տարածաշրջանից։ Կարելի էր սրանից խուսափել, եթե ժամանակին ճիշտ քայլեր արվեին։ Առաջարկում եմ ազգային ժողովի արդեն post-factum լսումներ մինչև հաջորդ քառօրյա իրավիճակը հանգամանալիորեն վերլուծելու եւ ավելի վատթար զարգացումները ապագայում Իմիջայլոց վերջին շրջանում հետևյալ մտորումներն ունեմ եւ հեռուստատեսությամբ եւ մամուլով բոլորը միայն խորհուրդ են տալիս ինչ որ մի բան անելու համար այդ ինչի մասին դուք խոսեցիք բավականին շատ լավ իրացվել է այս դեպքում եւ եթե խորհրդարանը թույլ կտա նորից ելույթս կարդամ հենց այդ մասին է խոսում բայց ես կուղարկեմ իմ ելույթը ձեզ չի կարելի անընդհատ որոշակի տեղերում մազեր, կիքսեր գտնել եւ դրանում տենց հրապարակավ։ Մեկը դուք բավականին լավ մասնակցել եք այդ գործընթացին, ինչու՞ է բանը։ Արձանագրենք ընդամենը, որ ԵԽԽՎ-ում ընդամենը մեկ խմբակցություն է կողմ հանդես եկել Ադրբեջանամետ դիրքորոշմանը, դա լիբերալների եւ դեմոկրատների ալյանս խմբակցությունն է, որի ներկայացուցիչ է նաեւ հարգարժան պարոն Զուրաբյանը։ Սա միակը մեր Հայաստանի պատվիրակությունից։ Իսկ այժմ մտքերի փոխանակության համար հերթագրում, փաստ ենք արձանագրում։ Ութ պատգամավոր հերթագրվել է Լևոն Զուրաբյան, այնուհետև Սամվել Ֆարմանյան։ Համեցեք, պարոն Զուրաբյան։ Լռություն դահլիճում, բարեկամներ։ Պարոն Շարմազանով, ես ցավում եմ, որ ձեզ Հերմինե Նաղդալյանը չի տեղեկացրել այն մասին, որ ԱԼԴԵ-ի խմբի ղեկավարը պաշտոնապես դիմել է իր ելույթի սխալ թարգմանության համար, որտեղ այդ թարգմանությամբ իբր թե ինքը աջակցել էր այդ բանաձևերին։ Իրականում ինքը պնդում է, որ նման բան չի ասել եւ անգլերեն թարգմանությունը սխալ է ներկայացրել իր տեսակետը եւ նա պաշտոնապես դիմելու է այդ թարգմանության փոփոխության համար։ Բայց ես ուզում եմ մեկ այլ բանի մասին խոսել, դա այն է, որ ես ցավով հետևելով այն նորությունների լուսաբանմանը Ստրասբուրգից ես հասկացա, որ ամբողջ իշխանական քարոզչական մեքենան լծվել է մի խնդրի լուծմանը մեր ժողովրդին ապացուցելու, որ իբր ոչ մի վատ բան չի պատահել Ստրասբուրգում։ Ստրասբուրգում պատահել է շատ վատ բան։ Առաջին անգամ նորից եմ ասում, Լեռնային Ղարաբաղը այդ բանաձևերում կորցրել է իր ինքնուրույն գործոն լինելու ճանաչումը։ Առաջին անգամ Լեռնային Ղարաբաղի մասին այլևս խոսվում է որպես Ադրբեջանի օկուպացված տարածք, ընդ որում Հայաստանի կողմից։ Եթե 2005 թվականի այն չարաբաստիկ ռեզոլյուցիայի մեջ գոնե ասում էին, որ Լեռնային Ղարաբաղը գտնվում է սեպարատիստական ռեժիմի վերահսկողության ներքո, այսօր դա էլ չեն ընդունում այս ընդունված բանաձևով։ Սա խայտառակություն է, սա ձախողում է, սա պարտություն է եւ պետք է ոչ թե մենք հերքենք դա, այլ պետք է վերլուծենք ինչպես անենք, որ նման բաներ այլևս չկրկնվեն։ Ավարտեցիք, 12 վայրկյան նվիրեցիք պարոն Ֆարմանյանին։ Համեցեք